Սիրելի հեռուստատիտողներ, նոր հեռուստաընկերության առավոտյան ծրագիրը շարունակում է իր գործունեությունը և ես հիմա սիրով ներկայացնում եմ իմ այսօրվա երկրորդ հյուրին։ Պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԿ-ի գլխավոր մասնագետ, Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի կրտսեր գիտաշխատող Լևոն Մկրտչյան։ Բարի առավոտ, ինչպես եք։ Շնորհակալություն, լավ։ Որքանով որ ես հիշում եմ, դուք հիմա պետք է լինեիք աշխատանքի վայրում, պեղումների վայրում, բայց դուք այսօր մեր տաղավարում եք, որի համար շատ ուրախ և շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերքի համար, այո, եղանակային պայմանները փաստորեն մեզ մի քիչ կտրեցին դաշտային աշխատանքներից, բայց դա ունեցավ նաև իր լավ կողմը, որովհետև հավաքված նյութը մենք կամերալ ուսումնասիրություններ կանենք արդեն սենյակային պայմաններում։ Հրաշալի է, վերջերս Արմավիրի մարզում, Խանջյան գյուղի մոտակայքում, ինչ-որ բլուրի վրա դուք հայտնաբերել եք, պեղել եք գերմանական արշավախմբի հետ միասին, հայ-գերմանական համագործակցությամբ, աշտարակ, հին աշտարակ, ես որքանով որ հիշում եմ, վառված, այրված։ Հա, ուներ այրված մոխրաշեր, ճիշտ եք հիշում, աշտարակը շատ բացարիք բան եղավ հայ հնագիտության համար, ուց է նաև տարածաշրջանի, այն զրոյից պեղվելով է բացվել, նորա հայտ և նորա բաց է, պատահական հայտնաբերվեց բլուրը, բլուրը հուշարձանների ցանկերում չկար, առկա չէր որպես հուշարձան, երբ որ մենք կատարում ենք դաշտային հետազոտություններ, իսկ այդ տարածքը շատ հարուստ են հետաքրքիր, ճուսումնասիրված բրոնզ երկաթեդարյան և նաև ավելի ուշ շրջանի հուշարձաններով, մենք նկատեցինք բլուրը, բլուրն ամբողջությամբ պատված էր խեցեղենի հին հնագույն բեկորներով, ինչը հուշում էր իր հնավայր լինելու մասին, և երբ որ մենք բարձրացանք գագաթը, ես նկատեցի տարօրինակ հետաքրքիր իրեր, մնացորդներ և քարերի ուրեմն հետքեր, որոնք ինձ հուշեց, որ այստեղ գործ ունենք ինչ-որ մի հետաքրքիր կառույցի հետ։ Անմիջապես սրանից հետո իմ գերմանացի գործընկերների հետ, իմ գործընկերոջ, հայ գործընկերոջ Ռուբեն Դավթյանի հետ մենք ձեռնարկեցինք Խանջյան այս նախագիծը, պրոյեկտը, որը նաև շարունակվելու է հաջորդ տարիներին։ Համալիր կառույց էր, որի կենտրոնական մասն էիք դեռ կարողացել բացահայտել և ներկայացնել։ Այո, սա հնագիտական համալիր է, հնավայր համալիր է, որովհետև բաղկացած է մի շարք ամրացված դարավանդներից և յուրաքանչյուր դարավանդը ունի հետաքրքիր շինությունների մնացորդներ, իսկ ամբողջը հետս հետ են նեղանալով ավարտվում է այս աշտարակով, որ իսկ աշտարակի դիմաց հավանապար եղել է նրա ծիսական հրապարակը։ Ենտեղ դուք հայտնաբերել եք, ինչպես հասկացա, ոսկորների մնացորդներ, հին, ինչ-որ, ոնց են, սարա զենքեր, հա։ Աշտարակը, ասեմ, որ ինքը սնամեջ չէ, հոց է, սա շատ հետաքրքիր է որպես երևույթ, և նրա բնականապար իր վրա քիչ կունենար հնագիտական մնացորդներ, և նրա շուրջ բոլորը մեր ուսումնասիրության բացվեցին հետաքրքիր հնագիտական իրավիճակներ, հաստ մոխրաշերտ, այրված շերտ, որը ինքն իրանով արդեն հետաքրքիր է, դա նշանակում է, որ այստեղ կատարվել են ինչ-որ դեպքեր, գուցե ողբերգական ինչ-որ դեպք է եղել, աշտարակը գրավել է, տարածքը գրավել է և այրվել է, որովհետև այրված մոխրի շերտից գտնվեցին նաև ոսկորի մնացորդներ, կոտրված խոշոր խեցամանի բեկորներ, որոնք տեղում մնացել են, իսկ դա հնագետի համար իսկապես գանձ է, տեղում բացել նման իրավիճակ, բայց նաև պետք չէ… Հնարավոր եղավ բացահայտել ժամանակաշրջանը, դարաշրջանը, հա, երբ է կառուցված եղել և երբ է տեղի ունեցել այդ դժբախտ պատահարը, որ դուք ասացիք, այրվածքներ են, այրված շերտ է հայտնաբերվել։ Մյուս վարկածն էլ ասեմ, որ
դժբախտ պատահարի հետ պետք է նաև նույնպես նա գոյություն ունենա, մինչև վերջնական ուրեմն հաստատվելը, չի բացառում որ նաև դա ծիսական ինչ-որ արարողությունից հետո մնացած ուրեմն հետևանք լինի, բայց անդրադառնալով ձեր ժամանակագրության հետ հնչած հարցին, բոլոր իրերը, որոնք որ խեցամանի մաս էին կազմում, նրանք թվագրվում են 6-4 դարերով, բայց մենք այդ բոլոր իրավիճակից, այդ այրված ոսկորներից, այդ շերտից մենք վերցրել ենք փորձանմուշներ եւ ուղարկել Գերմանիա, եւ շուտով մենք կստանանք նաեւ դրանց պատասխանները։ Այդ պատասխանները շուտով կլինեն։ Գերմանացի գործընկերները արդեն հետ են գնացել, բայց տարբեր երկրներից ուսանողներ են ժամանում եւ մասնակցում են ուսումնասիրության բեղումների process-ին։ Արդյոք այդ process-ը դեռ շարունակվում է, որ երկրներից են ունենում ուսանողներ եւ ինչ հետաքրքիր նոր բացահայտումներ ունեցան նրանք։ Իրենց համար շատ կարեւոր էր, որովհետեւ ուսանողները, նախ ասեմ, Ամերիկայից, Ֆրանսիայից, մեր հարևան Վրաստանից եւ մի շարք այլ երկրներից եկած երիտասարդ հնագետներ էին, նոր ավարտ կամ գուցե դեռ սովորող ինչ որ իրենց համալսարաններում դեռ, եւ իրենք ստացան կարևոր փորձ, մոտիկից սկսեցին ծանոթանալ հնագիտական աշխատանքներին, ոմանք նույնիսկ գուցե առաջին անգամ էր պրակտիկ մոտենում հնագիտությանը։ Եվ ոմանք էլ առաջին անգամն էին Հայաստանում։ Ոմանք էլ առաջին անգամ էին Հայաստանում, շատ հավանեցին, ծրագիրը նաև հագեցած էր իրենց համար, որտեղ իրենք հաճախեցին, գնացին տարբեր մշակութային վայրեր, հնավայրեր, թանգարաններ Հայաստանում, եւ բավականին փորձով վերադարձան իրենց երկներ։ Իսկ եղել են դեպքեր, որ հենց օտար երկրյա ուսանողները նոր բացահայտում ունենան եւ ներկայացնեն ձեզ կապված այդ կառույցի հետ, համալիր կառույցի հետ։ Հա, եղել են, իրենք շատ ակտիվ մասնակցում էին նաեւ տարածքի հետազոտմանն էին մասնակցում, այսինքն ոչ միայն պեղում էին, այլ նաեւ հագեցված ձևով մասնակցում էին վերգետնյա նյութի հավաստմանը, եւ կարող եմ ասել, որ ծրագրին շատ մեծ օգուտ տվեցին, եւ այնուհետեւ իրենց պեղումների պեղած նյութը նրանք ամբողջությամբ մշակում էին, այսինքն պեղումների ավարտից հետո եւ նյութը եւ ուղեկցող տեքստը, ամեն ինչը պատրաստ էր, դա շատ կարեւոր աշխատանք է։ Հայ-գերմանական համագործակցությունը որքան ժամանակ է, որ գործում է, երբ է սկսել եւ ինչ է կարծում, որքան ժամանակ դեռ շարունակական կլինի, եւ կան այլ համագործակցություններ այլ երկրների ներկայացուցիչների հետ, հնագետների, փորձագետների հետ, թե ոչ։ Ինչպես հասկացա, հարցը նաեւ ընդհանուր բնույթ ուներ, ի մասնավորի մեր դեպքում սա նոր առաջին համագործակցությունն է, թեպետ այնտեղ կային նաև այլ գործընկերներ, որոնք գերմանացի, որոնք արդեն մոտ 15 տարի էստեղ աշխատում են, այսինքն սա շատ նաև հետաքրքիր է, որ գերմանական համագործակցությունները ճյուղավորվում է փաստորեն, կարելի ասել դա այն առաջի դրված համագործակցության այսպես շարունակությունն է, ճիշտ է, անկախ մեր պարակայում, բայց ինքը կրկին ճյուղավորվելու եւ զարգանալու տեղ ունի եւ երևում է դա արդեն ամեն տարի։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր համագործակցությանը, Հայաստանում շատ են միջազգային համագործակցությունները, ես ինքս շուտով հավանաբար եւս մեկ համագործակցության մասին կբարձրաձայնեմ։ Շատով երբ այսօրվա եթերի ընթացքում, թե ավելի ուշ։ Ուղղակի կարամ ասեմ, որ գաղապար կա մեր Սանկտ Պետերբուրգի գործընկերների հետ շատ հետաքրքիր նորական տեխնոլոգիաներով փորձել հասկանալ հնագիտությունը,
Արեստական բանականությունը ինչպես կօգնի հնագիտությանը։ Դա շատ Առաջին անգամ պետք է արեստական բանականությունը բանականությունը գործածվի հնագիտության մեջ։ Իրենք փորձել են փոքրիկ այսպես հաջողություն եւ իրենց մեթոդական արդեն խնդիրները գիտեն եւ այսպես գաղապար կար իրենց մոտ շարունակել մեր հետ եւ Շատ հետաքրքիր բան է սպասում, ես չգիտեմ որքան հակասական կառուցողական գաղափարներ կարող են լինել արեստական ուղեղի եւ հնագետների միջեւ, բայց միտքը ամեն դեպքում եւ ռիսկային է եւ շատ հետաքրքիր։ Ես հույս ունեմ, որ օգտագործելուց հետո բանականությունը արհեստական կամ համագործակցելուց հետո մենք ունենանք առիթ քննարկելու, թե ինչպես անցան պեղումները եւ արդյոք արդյունքը որքանով է տարբերվում, ավելի շուտ հասակ արդյունքի, թե ժամանակային տեսանկյունից ոչ մի փոփոխություն չկար։ Քանի որ դա շատ խիստ գտնվում է փորձարարական փուլում, դեռ վաղ է խոսել արդյունքների մասին, բայց իմ ռուս գործընկերների կազմած մեթոդին ես երբ որ ծանոթացա, արդեն պատկերացում ունեմ, թե մենք ոնց ենք մեր մասնակցությունը ունենալու, եւ դա հսկայական հնագիտական բազայի հիմնումն է, որով հնարություն կտա ցանկացած ուսումնասիրողի իր ձեռքի տակ ունեցած առարկան նույնականացնել, կա արդյոք եւ որտեղ կա եւ ինչ ժամանակաշրջանի է, ինչ պայմաններում է գտնվել, դա հիանալի հնարություն կլինի բոլոր ուսումնասիրողների համար եւ նաեւ ուսանողների համար, որովհետեւ այն ծրագրի միտքը, որ մեր ուսանողները եւ օտար երկրյա ուսանողները միասին կարողանում են մասնակցել պեղումներին, դա արդեն շատ ողջունելի փաստ է։ Ամրոցների ուսումնասիրության պեղումները շարունակական բնույթ են կրում եւ նաեւ ուսումնասիրություններ են իրականացվում Սյունիքի մարզում։ Մի փոքր պատմեք, որ հատվածում արդյոք կան հայտնաբերված որևիցե մնացորդներ, փաստեր, թե դեռ ընթացքի մեջ է։ Ծրագիրը տևական ժամանակ արդեն գործում է, ինքը ճիշտ ասած Սյունիքի եւ Արցախի էր, ցավոք սրտի վերջի դեպքերից հետո մենք միայն կարողացանք կենտրոնանալ Սյունիքում։ Դա պետական աջակցությամբ գիտական կոմիտեի տրված դրամաշնորհով է արվում։ Կենտրոնացել ենք հիմնականում շատ մի հետաքրքիր գոտիում մշակութային, եւ 10-րդ դարում, գիտեք, Սյունիքում փոքրիկ ֆեոդալական թակավորություն է առաջանում, որը նաեւ հայտնի է Կապանի թակավորություն, եւ Կապանի հատվածը ամբողջությամբ պատվում է հետաքրքիր շատ ամրաշինական համակարգով, մի շարք ամրոցներով, որոնք որ դարերի ընթացքում պարզ է նվաճվում են, ավերվում են, բայց ուսումնասիրողների մոտ միշտ կային վեճեր նրանց նույնականացման եւ տեղայնացման խնդրի շուրջ։ Երբ որ մենք սկսեցինք ծրագիրը, տեսանք, որ նույնիսկ հուշարձանների ցանկում առկա տվյալները չեն համապատասխանում իրականությանը, այսինքն կարիք կար դրանք մոնիթորինգի պես դնալ եւ չբացահայտված ամրոց է, հա, որի մասին դեռ եկեք։ Ամրոցների շղթա են, մեկը չէ։ Այսինքն չբացահայտված է, որի մասին չկան ստույգ փաստեր, չկա ժամանակագրություն եւ պատմություն, եւ նույնականացումը այդ պատճառով էլ չի համապատասխանել։ Չի համապատասխանել դարերի ընթացքում կորելով նրա ինֆորմացիոն կապը։ Պատկերացրեք, Կապանը եղել է մայրաքաղաքը, ոչ ներկայիս Կապանը, եւ նա այն պատվել է տարբեր ամրոցներով, եւ դրանցից միայն Բաղաբերդի տեղն էր հայտնի, հայտնի Բաղաբերդը, որը Հայաստանի լավագույն ամրոցներից մեկն է։ Երբ որ մենք սկսեցինք, պարզվեց, որ այստեղ բազմաթիվ նման ամրոցներ կան, որոնք որ մնացել են Ստվերում, եւ հենց վերջերս վերադարձանք մի շատ հետաքրքիր այսպես տեղայնացման աշխատանքից, կարծում կարելի է չվախենալ եւ անվանել, որ դա գյուտ է իսկապես մեր հնամշակույթի համար։ Մենք գտանք Ստեփանոս Օրբելյանի հիշատակած Բաղակու քար ամրոցը, որը շատ դժվարությամբ էր տեղայնացվում։ Մասնակիցները ինձանից առաջ ավակ սերունդը տարբեր տեղեր էր նշում, բայց
ինքը շատ անմաչելի մի վայրում է, որ նույնիսկ տեղացիների շատ քչերը գիտեն, դե բնականաբար առանց անվան։ Վերջին անգամ պեղումներ Սյունիքի մարզում, հատկապես Կապանի շրջանում, երբ է եղել, որովհետև դուք ասացիք, որ դուք եք ինքներդ ձեր խումբն է բացահայտել, հայտնաբերել, եւ հետաքրքիրը վերջին անգամ երբ են այնտեղ իրականացվել հնագիտական պեղումներ, ուսումնասիրություններ, եւ ինչու մինչ այս դեռ չէր բացահայտվել այդքան հայտնություն ունեցող պատմական փաստը։ Առանձին չեն ուսումնասիրել ամրոցները, առանձին խնդիր չի եղել մեր գործընկերների կողմից, բայց մեր գործընկերները, իմ գործընկերները Սյունիքում պեղումներ արել են եւ անում են հիմա էլ, տարբեր հուշարձաններ, դամբարաններ, եկեղեցիներ, բայց ամրոցների ուսումնասիրություն նման մանրամասն եւ ժամանակակից մեթոդներով կարծում եմ կարող եմ վստահ ասել, որ առաջինը մեր արշավախումբն է անում։ Հրաշալի է։ Սյունիքին զուգահեռ եք աշխատում Շիրակի մարզում, թե որոշել եք Սյունիքը ավարտեք, նոր արդեն զբաղվեք Շիրակում իրականացվող հետազոտություններով, թե դուք բաժանվում եք խմբերի և մի խումբ աշխատում է Սյունիքի մարզի ուսումնասիրություններով, մյուս խումբը Շիրակի։ Թեև Սյունիքը շատ մեծ է, իր տարածքով, իր ընդգրկությամբ, հուշարձանների, ամրոցների, դա ահռելի մի տարածք է, կարծում եմ տարիները մեզ չի բավականացնի այդ ամեն ինչը մեր ուզած կերպ եւ ժամանակով ավարտել, դա երկար տարիների աշխատանք կլինի, բայց շատ հետաքրքիր էր, երբ որ ես նայեցի Շիրակի հյուսիսային հատվածի ամրոցները, մեկ, երկուս, եւ ես նկատեցի, որ այստեղ չուսումնասիրված հետաքրքիր ամրոցներ կան, օրինակներ կան, եւ ամենահետաքրքիրն էր այստեղ, որ դրանք փակում են Աշոցկի Սարահարթը եւ ստեղծում հետաքրքիր մի ամրաշինական համակարգ։ Բացի այն, որ նրանք իրար հետ կապված են տեսողական, բոլոր ամրոցները իրար դիտելություն ունեն, նաեւ պահպանվել են դրանց կապը պատաշարերով, սա շատ հետաքրքիր մի բան է, այսինքն պատաշարեր կա, պատկերացրեք, 300-400 մետր ձգվում են, դա մեկից երկու մետր լայնքով շարքեր են եղել, այսինքն հսկայական մի համակարգի մասին է խոսքը, որը որ առաջին անգամ է բացահայտվում։ Կարելի ենթադրել, որ այնտեղ եղել են քաղաքներ, հա՞, փոքր քաղաքներ, որոնք իրարից առանձնացվել են ամրոցների տեսքով։ Տեսեք, այդ շղթան, երբ որ ուղակում է ողջ Սարահարթը, Սարահարթի կենտրոնական հատվածներում կան կենտրոնական դիրք ունեցող բլուրներ, որոնք որ հավանաբար եղել են այս վայրերի նստոցները, այսինքն ձեր ասած քաղաքները այդքան էլ հեռու չեն այդ ամենից, որտեվ շուրջ բոլորը տարածվում են նաև բնակավայրեր, այսինքն այստեղ գործ ունենք մի ինքնատիպ հնամշակույթի հետ, մեր բրոնզ երկաթե դայրյան, Հայաստանի բրոնզ երկաթե դայրյան լավ պահպանված մի մեգա համալիրի հետ։ Իսկ ինչ կասեք Արցախի հուշարձանների լուսանկարների ֆոնդավորման մասին։ Ես գիտեմ, որ պեղումները այնտեղ արդեն իրականացնել հիմա կամ շարունակել հնարավոր չէ, բայց հուշարձանների լուսանկարների ֆոնդավորման հարց կա։ Ցավոք, մեր բոլոր ծրագրերը կիսատ մնացին Արցախի հետ կապված, բայց եւ այնպես կուտակված է հսկայական նյութ։ Դա, եթե ասեմ, տերաբայթերով նյութեր են, քանակը ահռելի է։ Դա վերաբերում է Արցախի բոլոր հուշարձաններին։ Իմ ավագ գործընկեր Գագիկ Սարգսյանը երկու տասնյակ աշխատել է, վկայագրել է հուշարձանները, գոտիավորել է, եւ այդ ամբողջ նյութը իր մոտ է։ Գումարած դրան նաեւ իմ կատարված օտալուսանկարահանումները։ Սրանք ամբողջական պատկերացում են տալիս հայկական մշակույթի մասին արցախյան։ Եվ պարզ է, որ այսպես չի կարող մնալ անձնական տիրույթում։ Եվ մեր պահպանության ծառայության պոակը հենց
հուշարձանների լավագույն ֆոնդերն ունեցող հիմնարկությունն է։ Մենք նախատեսել ենք հենց այստեղ փորձել բացել վիրտուալ ֆոնդ, թվային ֆոնդ, որտեղ այդ բոլոր տեղեկությունները կահավորելուց, դասավորելուց հետո տեղակայենք, որ ի պահոս ընթացքի մեջ է արդեն սկսել եք ընթացքը։ Գաղափարը կա, հա, մնում է ֆինանսավորելը, դա ահագին մեծ ծախսերի հետ է կապված։ Տեսեք, այդ նյութերը ամբողջությամբ պետք է դասվի, խմբավորվի, դա շատ մեծ և երկար ժամանակի հետ կապված գործ է, գործընթաց։ Հասկացա, որ հիմա գտնվում է ֆինանսավորում, փնտրելու փուլի մեջ։ Այո։ Շատ բարի։ Լավ, եթե փորձեմ ամփոփել մեր այսօրվա զրույցը, ներկա պահին զուգահեռ իրականացվող պեղումները Սյունիքի մարզ, հետազոտությունները եկեք անվանեք, Սյունիքի մարզ, Շիրակի մարզում, կան թե դեռ այսքանը երկուսը։ Երկուսը զուգահեռ գնում են։ Հրաշալի է։ Ես կարծում եմ դեռ հաջորդիվ հաղորդումների ժամանակ արդեն հնարավորություն կունենանք վերջնական տեսքի գալուց հետո խոսել Սյունիքի ամրոցների մասին և նաև Շիրակի ձեր ասած մեծ ամրոցների համայնքների մասին։ Շնորհակալ եմ շատ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շատ ուրախ կլինեմ, որ եղանակային պայմանները չխանգարեն ձեր ուսումնասիրությունների ընթացքին և դուք շատ արագ հասնեք արդյունքի։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր առավոտյան ծրագիրը հասավ իր տրամաբանական ավարտին, շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ մեզ հետ լինելու համար, բոլորիդ մաղթում եմ լավ և դրական հույզերով լի օր։